Արտադրություն պիտի չանես, ի՞նչ կանեիր։ Նախ թող դրամով տան, դոլարն ինչ եմ անում, դրամով թող տան։ Ցիտադելը էս էր, չէ՞։ Չէ, լուրջ, դու 10,000 դոլարի դիմաց կուրանաս մեր ընկերությունը։ Կյանք, եթե մի բանը ինձ կօգնի, որ ես էլ չաշխատեմ երբեք, ապա հա, կներես։ Հա։ Չէ, լուրջ, քո հավատարմությունը ընդամենը 10,000 դոլար է։ Նախ 5,000 է, պրոստը դու 10,000 առաջարկեցիր։ Դե չէ, ես 5,000-ով էլ եմ համաձայն։ Ծնունդս փոփ արտում եմ անելու։ Որ ընկերներից sense ծախելով շարունակես, մյուս ծնունդդ կարող է մենակ լինես։ Բայց զատո հարուստ կլեմ, չէ՞։ Նայ, պլյուսներ կա, դաժե այդ իրավիճակում պլյուս կա։ Չէ, լավ է, բա ամեն օր գալիս ենք, ստե նստում ենք, ծնունդս ստեղ պետք է անենք բնականաբար։ Լավ, բա ծնունդի երեխեքից ինչ ես ուզում, մենակ չասես փող։ Փող։ Ռաֆո, Ռաֆո։ Անժելը քեզի նվեր ա բերել, սվիտեր։ Ասա թո չեկը հետը դնի VIP-ում, մենք տանենք հետո վերադարձանենք, փողը վերցնենք, էլի։ Արի պարելու։ Փաստորեն էս է, հա, VIP-ը։ Էս լավ անցավ ծնունդդ։ Էս այն սվիտը ռուր է, էդի տանենք հետ տանք, այդ փողը Արա վերցնենք, էլի։ սրտանց ա նվիրել։ Վայ, ինչ անեմ, ես հստակ գրել է ինձի փող բերեք, սվիտեր բերել ինչ անեմ, ես ժակետ ունեմ, սվիտեր էլ ունեմ։ Всё, թռանք, ոյ լավ անցավ իրոք։